Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Արթուր Նալբանդյանի հյուրերն էին Լորեցի դպրոցականները, մարզպետը նրանց շնորհավորել է հաղթանակների կապակցությամբ, հանձնել շնորհակալագրեր ու նվերներ։ Մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Աննա Լորեցի այն ֆուտբոլիստուհիներից է, ով ֆուտբոլը դարձրել է իր կյանքյան բաժան մաս արդեն 5 տարի։ Հաջողություններ հասցրել է գրանցել։ Օրինակ Հայաստանի առաջնությունում իր թիմն առաջին տեղն է գրավել։ Աղջիկը ֆուտբոլում տարօրինակ հարցին Աննան արդեն սովորել է, դրան պատասխանում է հաղթանակներով։ Հերթական հաջողությունը գրանցել է դպրոցական ուսումնամարզական խաղերի հանրապետական փուլի հաղթող Վանաձորի 23-րդ դպրոցի թիմի կազմում։ Շատ մեծ պարծանք է, քանի որ դու եւ հաղթում ես քո թիմը, դու շատ, այսպես ասած, շատ մեծ զգացողություն ունես։ Լոռու մարզպետանի նիստերի դահլիճում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը պարգևատրեց Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցների սովորողների հանրապետական ուսումնամարզական առաջին խաղերի հաղթող Վանաձորի թիվ 23-րդ դպրոցի թիմին և մարզիչներին։ Մարզպետն իր խոսքում նշեց, որ մարզական ավանդույթներ ունեցող Վանաձորի արժանի հետնորդներն են այս հաղթողները և որ հաղթանակը բոլորինն է։ Ձեր անմիջական մասնակցությունն եք ունենում, որպեսզի մարզի հեղինակությունը բարձրանա, Վանաձոր քաղաքի հեղինակությունը բարձրանա։ Սա խոսում է այն մասին, որ Վանաձորը իրոք սպորտային քաղաք է։ Եվ ես համոզված եմ, որ դուք էլ այդ սպորտային ավանդույթները շարունակողներից մեկն եք լինել։ Շատ-շատերին թվում է, թե այն ինչ արեցին, գնացին հաղթեցին եկան, բայց այդ հաղթանակի հիմքում ծանր ֆիզիկական աշխատանք է դրված։ Ես համոզված եմ, որ ձեր մարզիչներն էլ այս առումով ձեզ շատ են օգնում, և իրենք էլ ջանք ու եռան չեն խնայել, որպեսզի դուք հաղթող դառնաք։ Մրցաշարը Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության կողմից անց է կացվում առաջին անգամ։ Լոռու մարզի թիմը առաջին հորիզոնականն է գրավել թե ֆուտզալի, թե բասկետբոլի մրցաշարերում և թե առանձին վարժություններում, գերազանցելով Հանրապետության այլ մարզերին, ինչպես նաև Երևանի թիմերին։ Մասնակցում էին Հայաստանի Հանրապետության բոլոր հանրակրթական դպրոցները և իրականացվում էր այն 3 փուլով՝ տարածաշրջանային փուլ, մարզային փուլ և հանրապետական փուլ։ Մարզային փուլում հաղթող ճանաչված թիմը, որը ներկայացնում էր թիվ 23 դպրոցը, Վանաձորի, մասնակցեցին հանրապետական փուլին, և հանրապետական փուլում ընդհանուր թիմային հաշվարկով գրավեցին առաջին տեղը և դարձան այդ մրցումների հաղթող։ Ուրախությունը, աշխուժությունը, էլի մասնակցելու ընցանկություն։ Մարզպետը շնորհավորեց և շնորհակալություն հայտնեց նաև թիմի մարզիչներ Արթուր Խաժակյանին և Ջանիբեգ Գեգանյանին։ Վերջինս տեղեկացրեց, որ դպրոցի թիմում հանդես եկած աղջիկների մի մասը ընդգրկված է նաև Վանաձորի աղջիկների ֆուտբոլային թիմում։ Այն արդեն հասցրել է հաջողություններ գրանցել։ Աղջիկներն իրենց հաղթանակի խորհրդանիշը ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից իրենց հանձնված գնդակը սիրով նվիրեցին մարզպետին։ Մարզի ղեկավարն իր հերթին հաղթանակած թիմին և նրա մարզիչներին շնորհավորագիր և նվերներ հանձնեց։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է, այսօր Վանաձորը սրտում Ալեքսանդր Հարությունյան։
Անցյալի հարուստ փորձը հանուն ապագայի բարօրության ներդնելով աշխատել, ստեղծել նոր արժեքներ եւ անել հնարավորը, որպեսզի ապրենք Վանաձորում արժանապատիվ կյանքով։ Այս կապակցության մեջ տեղավորվում են Ալեքսանդր Հարությունյանի գլխավոր ցանկություններն ու հույսերը, հանուն որոնց արդարացման Հարությունյանը շարունակում է աշխատել, ստեղծել աշխատատեղեր համակարգացիների համար եւ որ ամենակարևորն է, երբեք չմտածել սիրելի ծննդավայրը լքելու մասին։ Այս ամենի համար պետք է համարցակ լինել, ի վերջո սխալվում են նրանք, ովքեր գործում են, ոչ թե նրանք, ովքեր սխալվելու վախից չեն ձեռնարկում ոչինչ։ Խոսել մի քիչ քիչ եմ սիրում, բայց սիրում եմ կատարել, սիրում եմ աշխատել, իսկ աշխատող մարդը չի կարող սխալներ չունենա։ Աշխատանքի ընթացքում այդ սխալները կարողանում ենք դեպի դրական ուղու վրա կանգնացնել։ Վանաձորի գլխավոր հարստությունը մարդիկ են, անհատներ, ովքեր սիրում են սիրո քաղաքը։ Այդ սիրահարներն էլ բնավ հարուստ են Վանաձորով, քաղաք, որը իր ունեցածով հանդերձ նաև պարարթող է, որը ներդաշնակվելով հոգատար մշակների հետ դեռ պետք է ծաղկի։ Վանաձևը հստակ է, պարարթողը պարզապես պետք է չթողնել առանց ծաղիկի։ Այսօր դաշտը շատ է մեծացել, ուղղակի կարելի է օգտագործել այդ դաշտի ամեն մի ծաղիկը, պետք է քաղել եւ դնել մեր Վանաձևը։ Ալեքսանդր Հարությունյանը ծնվել է Կիրովականում, Ճարտարագետի ընտանիքում։ Ինչպես բոլոր ավանդական ընտանիքներում, այս մեկում ևս Հարությունյանի շինարար հայրը իր մեծ ազդեցությունն է ունեցել որդու մասնագիտության ընտրության հարցում, սակայն մեկ տարբերությամբ նա աշխատանքի է անցնում բարձրագույն կրթություն ստանալուց առաջ։ 1996 թվականին Ալեքսանդր Հարությունյանը ընդունվում է Վանաձորի ճարտարագիտական համալսարան և ստանում տրանսպորտի գծով մեխանիկի մասնագիտություն։ Երկրորդ իրավագետի մասնագիտությունը Հարությունյանը ստանում է Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում։ Այժմ էլ կրթությունը շարունակում է Հայաստանի Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում և ավելացնում շինարարի հարուստ գիտելիքները։ Հայոց բանակում ծառայելուց հետո Հարությունյանը ջերուցող ընկերությունում աշխատում է որպես ավագ վարպետ, 2003 թվականին նույն կառույցում գլխավոր ճարտարագետ, մեկ տարի անց էլ հիմնում ու ղեկավարում է Ալեկ Թերմ ընկերությունը, որը մինչ օրս գործում և աշխատատեղեր ստեղծելուց զատ որակյալ ծառայություններ է մատուցում։ Ալեքսանդր Հարությունյանը 2008 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է։ Երկու որդիների հայրը այս հաջողությունների համար պարտական է իր հորը, ով մշտապես, ինչպես որդու, այնպես էլ թոռների մեջ սերմանում է հայրենասիրություն և աշխատասիրություն։ Իսկ հայրենասիրությունը սկսվում է ընտանիքում, շարունակվում աշխատավայրում և լիարժեք դրսևորվում սիրելի քաղաքում։ Պատրաստ եմ իմ կոլեկտիվը, քանի գնա, ինչքան ուժ ու եռանդ ունեմ, ամենացոր ձևով ներդրում անել, որ մարդիկ մնան մեր երկրում, մարդիկ ապրեն մեր երկրում, մեր քաղաքում։ Ալեքսանդր Հարությունյանի Վանաձորին ձուլված կյանքը օրինակ է այն ճշմարտության, որ Վանաձորը հնարավորությունների քաղաք է։ Պարզապես պետք է նշմարել լուսապայծառապական ու քայլել դեպի այն, որը Հարությունյանն արել է դեռ մութ ու ցուրտ Վանաձորում, այն ժամանակ, երբ շատերը լքեցին քաղաքը։ Ես պետք է միշտ մնամ Վանաձորում, ապրեմ ու իմ լուման ունենամ մեր քաղաքի համար։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսապայծառ քո ապագան ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Armenian Brands նախագծի մասին, որը հաջողությամբ գործում է Տաշիր առևտրի կենտրոնում։ Տաշիր առևտրի կենտրոնում այլևս իրականություն է Armenian Brands նախագիծը, հայ մոդելավորող դիզայներների ամենաօրիգինալ
ու որ ամենակարևորն է որակյալ արտադրանքը, այսու հետ կարելի է գտնել մեկ հարթակում, որը իր ինքնատիպությամբ բացառիկ է եւ ներկայացնում է բացառապես հայկական արժեքները։ Տաշիր Invest Group ընկերության ստեղծած այս հարթակը միավորել է հայրենական արտադրողների աշխատանքները։ Armenian Brands նախագծի շրջանակում ձևավորված նոր միասնական հարթակը միտված է նպաստելու փոքր միջին ձեռնարկատիրության զարգացմանն ու տեղական արտադրանքի սպառման համար շահավետ եւ բարենպաստ պայմանների ապահովմանը։ Նախագծի գործընկերներն են հանդիսանում հայաստանյան այն տնտեսվարողները, ովքեր ունեն արտադրական փակ ցիկլ, այսինքն մոդելավորում, արտադրություն եւ իրացում։ Մասնակիցները բազմաթիվ են՝ հագուստի մոդելավորողներ եւ արտադրողներ, կոշիկ եւ աքսեսուարներ արտադրող մի շարք ապրանքանիշեր եւ ձեռագործ աշխատանքներ ներկայացնող ընկերություններ։ Հարթակը գործելու առաջին օրվանից մեծ հետաքրքրություն է առաջացրել ինչպես հայ հասարակության, այնպես էլ մեր երկիր ժամանող զբոսաշրջիկների համար։ Հայ դիզայներների բացառիկ աշխատանքները մեկ վայրից ձեռք բերելով ցանկացած մարդ կարող է ձևավորել ամբողջական ոճ ու, որ ամենակարևորն է, տարբերվել բոլորից, դառնալ առավել նորաձև։ Armenian Brands-ը մի հարթակ է Տաշիր առևտրի կենտրոնի 4-րդ հարկում տեղակայված, որտեղ ներկայացված են հայ հագուստի մոդելավորող դիզայներները, կոշիկ արտադրողները, ձեռքի աշխատանքներ ներկայացնողներն ու աքսեսուար արտադրողները։ Մենք այստեղ փորձել ենք ստեղծել մեկ ընդհանուր հարթակ, որտեղից հայ արտադրողը միասնական ճակատով կներկայանա ու կպայքարի այն ներկրողների դեմ, ով խախտում է առողջ բիզնես ցիկլը։ Ամենալայն տեսականին հագուստի ընտրության հարցում, թե կանացի, թե տղամարդու տեսականի, թե շապիկներ, թե երեկոյան զգեստներ, թե առօրյա հագուստ, բայց ամենակարևորը այդ ամենը շատ նորաձև է, ոճային ու, ինչը շատ կարևոր է նշել, մատչելի, քանի որ մենք գիտենք, որ հասարակության մեջ կա մի կարծրատիպ, որ հայկական արտադրությունը պետք է անպայման լինի շատ թանկ եւ ոչ հասանելի։ Մենք ուզում ենք մեր օրինակով ցույց տալ եւ փաստել, որ հակառակը հայկական արտադրողները հոգում են նաեւ մատչելիության եւ հարմարավետության եւ որակի համար։ Մարիաննա Քաբաբյանը, Armenian Brands նախագծի ղեկավարն է, վստահեցնում է, այն ամբողջությամբ արդարացրել է նպատակները։ Այնինչ նախկինում անհնար էր թվում, հիմա գործող հարթակ է, որը միավորել է ինչպես կայացած, այնպես էլ սկսնակ դիզայներներին։ Հայկական հայտնի մուլտֆիլմերի հերոսներով հագուստից մինչև կաշվե իրեր, սարոյանական կտավներով շապիկներ, հայկական արտադրության տարատեսակ աքսեսուարներ եւ այլն, ինչու չնպաստել հայկական արտադրությանը, առավել եւս, որ դա առաջին հերթին բխում է գնորդի շահերից։ Կարծում եմ հայ հագուստի մոդելավորողների առաջնային հենց խնդիրը, նպատակը հենց այն է, որ ներկայացնեն հայկականը, ազգայինը։ Իհարկե յուրովի ամեն մեկը ներկայացնում է իր ձեռագրով, իր մատուցմամբ, եւ դա շատ ուրախալի է։ Մենք մեր օրինակով ուզում ենք փաստել, որ հայկականը կարող է լինել շատ նորաձև, քայլել ժամանակի հետ, առթեր լինել արդիական ու շատ ճիշտ եւ գեղեցիկ ընկալվել ու մատուցվել հենց երիտասարդների կողմից, ովքեր որ կարծում եմ պիտի լինեն ազգայինի կրողն ու ազգայինի հետնորդները։ Նախագիծը ներգրավված բրենդների ներկայացուցիչներին թույլ է տալիս ընդլայնել իրենց արտադրական ծավալները, ինչը մի կողմից հնարավորություն է տալիս ստեղծել նոր աշխատատեղեր, մյուս կողմից ձևավորել այլ ընտրանք ներմուծվող համապատասխան արտադրանքին, այսինքն նախագիծը գործարար բաղադրիչից բացի ներառում է նաև սոցիալական լուրջ բաղադրիչ։ Հայկական շնչով տաղավարները, հայկական արտադրության աքսեսուարներն ու կոշիկների լայն տեսականին թեև ներկայացնում են Հայաստանը, բայց ինքնատիպությամբ մեկը մյուսին չեն զիջում։ Ոչ մի օրինակություն, յուրաքանչյուր բրենդ ներկայանում է իր ասելիքով, ցանկացած ճաշակի հաճախորդ կարող է ձևավորել իր կերպարը։
տաղավարում, որը մենք գտնվում ենք, Mushroom Multi Brand-ն է, որը մի քանի երիտասարդ հայ դիզայներների է ներկայացնում, եւ այստեղ կա workshop, այստեղ կա Shopik brand-ը, Armen Galyan, մի շարք այլ brand-ներ, Arkansa, Gurinna, նրանք բոլորը երիտասարդ դիզայներներ են։ Իսկ պատմությունը իրականում գաղափարը հենց հայ դիզայներներին համախմբել մեկ հարթակում, ցույց տալ, որ հայ աղջիկը եւ հայ տղան կարող են հագնվել հայկական, հայեցի, բայց միաժամանակ լինել նորաձև, միաժամանակ համապատասխանել եվրոպական ստանդարտներին, նորաձևության բոլոր տենդենսներին։ Մեզ շատ դուր եկավ այս նախաձեռնությունը համադրել հայկական բրենդները մեկ տաղավարում, և մենք էլ բնականաբար որոշեցինք ներկայացնել այստեղ Անահիտ Սիմոնյան ֆեյշնը։ Իհարկե նպատակն է էլ ավելի նպաստել հայրենական արտադրանքի սպառմանը, և նշեմ նաև, որ գնալով էլ ավելի մեծանում է մարդկանց կողմից հետաքրքրությունը հենց հայկականի հանդեպ, ինչը և շատ ողջունելի է։ Armenian Brands-ի միասնական հարթակը գործում է մայրաքաղաքում, Տաշիր առևտրի կենտրոնում, ներգրավված բրենդների թիվը 20-ն է, 4-ը կոշիկ արտադրողներ են, մնացածը ներկայացնում են հագուստի լայն տեսականի և աքսեսուարներ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։Մարևզես եղանակի տեսության անջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին. Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն։ Հիմա ջերմաստիճանն ըստ քաղաքների. Տաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 13 ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Ստեփանևանում գիշերը սպասվում է 16 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 31 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 9-ին սպասվում է առավելապես առանձնատեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից հրապարակեցեք հաճախ ցտեսություն։